պետք է դեղերը պարտադիր դրոշմա պիտակավորվեն։ Սրա հետ կապված շատ բողոքներ կան, եւ ըստ ձեզ որն է պատճառը։ Այն ուսումնասիրությունները, դիտարկումները, հաշվարկները, որոնք մենք կատարել ենք եւ կարող ենք այսօր ասել, դրոշմա պիտակավորումը այսօր կկարգավորի որոշ չափով դաշտը։ Առաջինը, որ չգրանցված դեղերը շինարարության մեջ արդեն կբացահայտվեն, նրանք չեն կարող ազատ վաճառվել։ Իսկ գնաճի չի հանգեցնի։ Դրոշմա պիտակավորման պետությունը կոմպենսացնում է գնի մեջ պիտակի արժեքը, պետության կողմից վերադարձվում է 2.5 դրամը։ Այս հաշվարկները դրոշմա պիտակավորման ընթացքում ծախսերի հետ կապված, միավորի վրա մոտավորապես 2 դրամ ծախս կա։ Մենք գտնում ենք այդ 2 դրամը, այն մեծ գումարը չի, այն մեջ թիվը չի դրամներով, որպեսզի դեղի աճ ի հայտ գա։ Ինչու են դեղերը թանկանում միշտ, բայց ոչ համաչափ։ Գների կարգավորում մեր դաշտում չկա Հայաստանի Հանրապետության, դեղերի նորորենք հատուկ գնի կարգավորման կետ մցրեց իրեն կարգավորման մեջ, որ դեղերը շրջանառության ընթացքում պետք է ներդրեն կարգավորման։ Տարեկան կտրվածքով որքան դեղ է ոչնչացվում եւ որքան գումարը ծախսվում ոչնչացման process-ի վրա։ Ճիշտ ասած, ես գումարայինով չեմ կարողանա ձեզ ասել, քանակայինով չեմ կարող ասել, բայց կան հասկացողություններ, որ ժամկետն անց դեղերը սովորաբար բոլոր կառույցները, որոնք զբաղված են դեղերի շինարարության ոլորտում, ժամկետն անց դեղերը հավաքագրում են, ցուցակով կազմում են ցուցակներ, համրսվում են փաթեթի տոպրակների մեջ եւ տեղափոխվում են ոչնչացման կենտրոն։ Իսկ հնարավոր չէ, ասենք, այն դեղերը, որոնց ժամկետն արդեն մոտենում է ավարտին, դրանք ավելի մաչելի կերպով, չգիտեմ, ինչու՞ կամ բաժանել սոցիալապես անապահով խավերին կամ ավգին ավելի իջեցնել մարդիկ, որ գնան։ Ես չեմ կարող միանգամից պատասխանել այո թե ոչ, բայց իհարկե ժամկետն անց դեղերը մոտենում, որոնց ժամկետը մոտենում է սպառման, շատ կառույցներ արտասահմանում բարեգործական նպատակներով տալիս են համապատասխան հիվանդանոցներին, որպեսզի այդ, գիտեք, ավելի հեշտ է դեղը սպառել, քան նրան ոչնչացնել, ավելի թանկ է նստում դա։ Խնդրեմ ասեք, թե դուք ինչ եք անում կեղծ դեղերից պաշտպանելու համար։ Հայաստանի Հանրապետությունը ԱՊՀ երկրներից երկրորդն է Ռուսաստանից հետո, որ 13 թվականին ընդունեց Medicrime Convention-ն, որ հիմնական Եվրոմիության կոնվենցիան է։ Մենք մասնակցում ենք Medicrime-ի ծրագրին, դա նշանակում է մենք պայքարում ենք կեղծ դեղերի, կեղծ արտադրանքների բժշկության ասպարեզության ոլորտում նրա տարածմանը, եւ արդյունքում Medicrime-ը իրեն մեջ ընդգրկում է մինչև քրեական պատասխանատվություն։ Միակ պետությունն ենք Հայաստանի Հանրապետությունում, երբ որ մենք դեղերի որակը գնահատում ենք ավելի շուտ ներմուծման ժամանակ, դեղերը անցնում են վրիվ փորձակնություն։ Հատկապես միշտ բողոքում են չինական եւ հնդկական դեղերից, ասում են, որ որակը ցածր է, հայտարարել դրանք փորձակնության անցնելու ընթացքում դրանց քանի տոկոսն է ստանում լիցենզիա։ Մենք տարվա ընթացքում 60-70 դեղ մերժում ենք, այդ մերժված դեղերի ցուցակը հիմնականում կազմում են այն երկրները, որոնք դուք նշեցիք, իրենց որակի արդյունավետության չհիմնավորված ապացույցների հաշվին։